Դե գնանք բողոքեմ, մեր ձայնը լսեմ, որ մեր երեխեքին ինչի մի ամսվա տարբերության 2 տարի ծառայի։ Անարդարություն է էսե։ Դպրոցը չվերջացրած, ավարտականը չէին տվել, եկալ են տարան բանակ, մենք են գնացել ստացել։ Բայց անարդարություն է, թող վարչապետը մտածի սրա համար։ Ինչի համար իմ երեխան 2 տարի ծառայի, բայց նոր գնացածը տարի կես ծառայի։ Իա դասընկերները հիմա դուրս են ման են գալի։ Ասում են, որ սա նաև նախընտրական ակցիա է։ Ինչպես։ Ասում են, որ կարծիքներ կան, որ սա նաև դարձեն են նախընտրական տարի, ակցիա է։ դարձեն տարի կես երեխեքին, հավասարություն լինի։ Ինչի համար մեկը 2 տարի ծառայի, մյուսը մի տարի կես ծառայի։ Նույն դասարանի երեխեք են։ Մի ամսվա տարբերությամբ երեխուն վեկալան տարան, չթողին ավարտականը վեկալի։ Սուրեն Պապիկյանն ասում է, փոփոխություններ չենք նախատեսում։ Ինչպես։ Սուրեն Պապիկյանն ասում է, փոփոխություններ չենք նախատեսում։ Հատո այս որոշումը թող կայացնեն այս երեխեքի վրա, էլ թող էլի տարի կես ծառայեն այս երեխեք։ Ինչի համար մի ամսվա համար 2 տարի մնան այնտեղ, ինչ կա, 2 տարի պահում են, ինչ անեն այդ երեխեքին։ Մի տարի կես էլ է շատ-շատ։ Մի տարին հերիք է երեխեքին։ Մի տարում ամեն ինչ կարան սովորացնեն այդ երեխուն։ Այդ ինչ են սովորացնելու, որ չեն կարող սովորացնել, 2 տարի պիտի պահեն այդ երեխուն։ Բողոքում ենք, այո, մենք սա բողոքում ենք ժողովուրդը։ Հանդիպման են մտածում։ Եթե սես պիտի շարունակվի, մենք ընտրությանը չենք էլ գնալու, չենք գնալու ընտրության, չենք գնալու։ Ազգությունից շատ մեծ է, ու չենք գնալու, սաղին ասել եմ չգնաք ընտրության։ Թող անեն արդարությունը, հավասարություն թող լինի երեխեքի մեջը։ Տարուկես է, թող ծառայեն տարուկես, ինչի համար, մեկը 2 տարի ծառայի, մյուսը մի տարուկես ծառայի։ Հիմա դուք պաշտպանության նախարարություն ինչի համար եք եկել, հանդիպում եք։ Բողոքում ենք, որ երեխեքին դարձնեն տարուկես մեր գնացած երեխեքին։ Մի ամսվա տարբերության համար ինչի 2 տարի մնա երեխեն։ Դուք մինչև այստեղ գալը նախկինում, եթե չեմ Ինչպես։ Էլի ակցիաներ եք, չէ՞, դուք իրականացրել նաև կառավարության շենքի մոտ։ Հա։ Պատասխաններ եղել են օրինակ։ Այո։ Ինչ են ձեզ պատասխանել։ Այո։ Մենք մեր ձայնը պիտի լսի վարչապետը։ Նա հասկացող մարդ է, պիտի ճիշտ անի, արդարություն լինի։ Եթե տարուկես է, թող տարուկես ծառայեն լրիվ զինվորները։ Ինչի համար մեկ 2 տարի ծառայի, մյուսը տարուկես ծառայի։ Իսկ իրանց երեխեքն էլ դուսը թափառում են, ոչ մեկը չի ծառայում բանակում։ Իսկ նայեք, ինչի հետ է կապում այդ հապճեպ։ Ինչ անենք, որ մենք տեր չունենք, ուրեմն մեր երեխեքը մտանեն սաղի տեղ ծառայեն։ Անարդարություն է։ Վարչապետը կլսի մեր ձայնը, երևի ու ճիշտ որոշում կկայացնի, որ գնացած երեխեքին դարձնեն էլի նորից տարուկես, ոչ թե 2 տարի։ Նույն դասարանի երեխեն հիմա դուսնալը չի գնացել, բայց իմ երեխեն արդեն տարին լրանում է, ծառայում է։ Ձեր անունը, ազգանունը։ Հունանյան Ավետ Նիկոլի։ Ազգությունից շատ մեծ ենք մենք։ Ու մեր ազգը ճանաչված ազգ է։ Մենք ասում ենք ու անում ենք։ Մենք ձայն ենք տալու մեր վարչապետին էլի, ձայն տալու ենք մենք, բայց թող ճիշտ որոշում կայացնի։ Ճիշտեր կան, լակուցենը որ լսի կան։ Ինչպես։ Ձեր ձայնը որ լսի Այո։ կան։